Horizon-ը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քառակողմ հանդիպումը։ Նույն օրը Պրահայում նախատեսված է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպումը։ Այս մասին նաև վարչապետն է այսօր խոսել ազգային ժողովում հարցո-պատասխանի ժամանակ, պատասխանելով հարցին, թե ինչպես է գնահատում Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակը և խաղաղության օրակարգի շուրջ ընթացող բանակցային գործընթացը։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության շուրջ իրադրությունը, կարծում եմ, շարունակում է մնալ բավականին լարված, կայուն լարված, բայց պիտի ասեմ նաև, որ կարծում եմ նաև պաշտպանության նախարարության հաղորդագրություններից նկատելի է, որ լարվածության թուլացման որոշակի հնարավորություններ մենք տեսնում ենք, բայց պետք է ընդգծել, որ այդ իմաստով հնարավորություն տեսնում ենք նաև բանակցային գործընթացի բովանդակությունից ելնելով։ Դուք տեղյակ եք, որ վերջին 10-15 օրվա ընթացքում տեղի են ունեցել մի շարք հանդիպումներ, մասնավորապես Միրզոյան, Բլինքեն, Բայրամով ֆորմատով, տեղի ունեցել նաև Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության գծով խորհրդական Ջեյք Սալիվանի, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի և Ադրբեջանի նախագահի օգնականի հանդիպումը և նաև նախորդ օրը տեղի ունեցավ Միրզոյան Բայրամով հանդիպումը և նաև երեք տեղի ունեցավ Բլինքեն, Բայրամով, Միրզոյան, Երակո հեռախոսազանգը և գիտեք, որ այդ խոսակցությունները պարզ և հեշտ խոսակցություններ չեն, բայց պիտի ասեմ նաև, որ մեր վերլուծությամբ և իմ գնահատմամբ վերջին շրջանի քննարկումները և դիվանագիտական աշխատանքը մեր առաջ գնալու որոշակի տարածք է ստեղծել, որոշակի տարածք է բացել և այս առումով ես ուզում եմ հետևյալ գնահատականը նաև տալ, թե ինչ ուղություններով կարող է որոշակի տարածք առաջանալ, որպեսզի մենք շարժվենք առաջ։ Ըստ էության մենք, ես նաև այս ամբյոնից խոսել եմ և նաև իմ վերջին հարցազրույցի ժամանակ խոսել եմ 1991 թվականի դեկտեմբերի 8-ի համաձայնագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի կողմից փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու այդ կոնցեպտի մասին և կան նախանշաններ, որ այս հենքը և այս մոտեցումը կարող է փոխադարձաբար ընդունելի լինել կողմերի համար։ Հաջորդը, որ ես կարծում եմ, որ կա որոշակի տարածք, որպեսզի տեղի ունենա և մեկնարկի խոսակցություն Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև, իսկ այս երկու ուղությունները ես համարում եմ անկյունաքարային նշանակություն ունեցող, նաև պիտի արձանագրեմ, որ մենք ըստ էության այս փուլում բավարարված ենք միջազգային արձագանքով սեպտեմբերի 13-ին տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ, բայց բավարարված ենք այս պահի դրությամբ և մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը, որպեսզի միջազգային աշխատանքը լինի հետևողական, բայց պարզ է, որ ըստ էության ամբողջ միջազգային հանրությունը հասցեական, գնահատական և հասցեական մոտավոր ճանապարհային քարտեզի նախագիծ է տալիս, պատկերացում է տալիս, թե ինչպես պիտի լուծենք մենք այս խնդիրը, ինչպես հաղթահարենք իրավիճակը։ Նաև պիտի ասեմ, քանի որ հիմա արդեն հաղորդագրությունները կարծում եմ կլինեն, ես մեկնում եմ Պրագա և հանդիպում եմ ունենալու Պրագայում, իհարկե մասնակցելու եմ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին և այդ շրջանակում քառակողմ հանդիպում է նախատեսված
իմ եւ Ադրբեջանի նախագահի եւ Ֆրանսիայի նախագահի եւ Եվրամիության խորհրդի նախագահի միջեւ, նաեւ նախատեսված է հանդիպում Թուրքիայի նախագահի հետ, դրա հնարավորության մասին մենք հայտարարել էինք, եւ նաեւ իհարկե հիմնական հանդիպումները կլինեն, եթե որևէ բան չփոխվի, հիմնական հանդիպումները կլինեն սրանք, այս ուղություններով, որը ըստ էության խաղաղության օրակարգի, ընդհանուր խաղաղության օրակարգի քննարկման մեջ է տեղավորվում։ Պիտի տեղեկացնեմ նաև, որ Պրագայից մեկնելու եմ Սանկտ Պետերբուրգ, որտեղ մասնակցություն եմ ունենալու անկախ պետությունների համագործակցության ոչ պաշտոնական գագաթաժողովին, եւ նկատի ունեմ, եւ նաեւ մեր գործընկերները, մեր դիվանագիտական համակարգը, մեր խորհրդանական գործընկերները շատ ակտիվ աշխատում են։ Ես հաստատում եմ, որ մենք որդեգրում ենք խաղաղության օրակարգ, եւ հաստատում եմ, որ այն ինչ որ ասել եմ իմ վերջին հարցազրույցում, այդ բանաձևով խաղաղության օրակարգը իրագործելու պատասխանատվություն եմ ստանձնում ես, ակնկալում եմ խորհրդանական մեծամասնության եւ ժողովրդի աջակցությունը այս օրակարգը կյանքի կոչելու համար։ Եվ ես էլի էստեղից ասում եմ, չգիտեմ այսօր ես իմ հայտարարությունը ով ոնց կնենգա փոխի, հետո քանի օքի երեկոյան զբոսանքի դուրս կգա, ես ասում եմ, որ ես այդ պատասխանատվությունը ստանձնելու եմ, ես գնում եմ այդ ճանապարհով, ես գնալու եմ այդ ճանապարհով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների եւ բովանդակության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրում։ Ես տեսնում եմ ճանապարհ գնալու եւ ես պատրաստվում եմ այդ ճանապարհով գնալ, համոզված եմ, մենք ենք պատրաստվում այդ ճանապարհով գնալ, նկատի ունեմ ոչ միայն խորհրդանական մեծամասնությանը, այլև ժողովրդին։ Շնորհակալ եմ։ Երեք գիշեր ամերիկյան կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի, Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հեռախոսազրույցը։ Կողմերը իրենց կարծիքներն են ներկայացրել հոկտեմբերի 2-ին Ժնևում կայացած հանդիպման վերաբերյալ։ Արարատ Միրզոյանը վերահաստատել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրսբերման, Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների շուտափույթ հայրենադարձման և հրադադարձման Թարի ռեժիմի անվերապահ պահպանման անհրաժեշտությունը։ Շեշտվել է ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքի միջոցով խնդիրների կարգավորման անընդունելիությունը։ Նոր ագրեսիաների կանխարգելման համատեքստում ընդգծվել է սահմանային իրավիճակի մշտադիտարկման և վերահսկման մեխանիզմների ներդրման կարևորությունը։ Հեռախոսազանգի ընթացքում զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի մշակման և Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների մեխանիզմի ստեղծման վերաբերյալ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել քննարկումները ուղղված հարավային Կովկասում կայունության և անվտանգության հաստատմանը։ Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտը հայտարարություն է տարածել Հայաստան, Միացյալ Նահանգներ, Ադրբեջան ձևաչափով հեռախոսազրույցի մասին։ Պետքարտուղար Բլինքենը երախտագիտություն է հայտնել Հայաստանի և Ադրբեջանի կողմից խաղաղության համաձայնագրի ձեռքբերման ուղղությամբ ձեռնարկվող դրական քայլերի համար։ Մեկ շաբաթում, որը նշանավորվեց չափազանց մեծ բռնություններով, ներառյալ ականների պայթյունների հետևանքով հայ զինվորների և ադրբեջանցի խաղաղ բնակիչների մահը, նա ողջունել է հոկտեմբերի 2-ի նախարարների հանդիպումը որպես կարևոր առաջընթաց խաղաղ գործընթացում։ Պետքարտուղարը ողջունել է ռազմագերիների ազատ արձակումը և վերահաստատել հանձնառությունը օգնելու Հայաստանին և Ադրբեջանին լուծելու խնդիրները խաղաղ ճանապարհով և ընդգծել, որ դիվանագիտությունը միակ ճանապարհն է, նշվում է պետդեպարտամենտի տարածած հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, որ 3 ադրբեջանական կողմը Միացյալ Նահանգների միջնորդությամբ հայկական կողմին է վերադարձրել 17 հայ ռազմագերիների։ Վարչապետը այս առիթով գրառում է արել Թվիտերում. «Ես բարձր եմ գնահատում Միացյալ Նահանգների ջանքերը մեր 17 ռազմագերիներին վերադարձնելու հարցում օգնելու համար։ Հուսով եմ, որ մեր միջազգային գործընկերների հետ համատեղ ջանքերով մենք կհասնենք հետագա առաջընթացի, ինչպես հումանիտար հարցերի լուծման, այնպես էլ տարածաշրջանում խաղաղության հաստատման գործում», գրել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև տիրող իրավիճակի շուրջ լայնածավալ քննարկում է տեղի ունեցել Եվրոպական խորհրդարանում։ Եվրախորհրդարանի պատգամավորները խիստ հարցադրումներ են կատարել, կոչ անելով դադարեցնել էներգետիկ ոլորտում Ադրբեջանի հետ կնքված համաձայնագիրը, դատապարտելով ադրբեջանցի զինվորների կողմից հայ ռազմագերիների սպանությունը։
Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը նախ խոսել է երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության գործադրած ջանքերի մասին։ Signor deputato, la Unione Europea desde Եվրամիությունը հենց սկզբից արել է հնարավոր ամեն ինչ կոչ անելով կողմերի երկխոսություն սկսել հրադադարի ռեժիմ սահմանել, ցավոք այդ հրադադարը խախտվել է։ Բորելը նաև խոսել է այս հարցում Թուրքիայի դերակատարության մասին։ Ակնհայտ է, որ Թուրքիան շարունակում է աջակցել Ադրբեջանին, երբ հարցը վերաբերում է այս տարածաշրջանում խաղաղությանը եւ կայունությանը, անշուշտ Թուրքիան այնտեղ ունի շահեր։ Իհարկե այժմ որոշ բաներ փոխվել են Ուկրաինայի դեմ ռուսական ագրեսիայի պատճառով։ Մենք Թուրքիային խնդրում ենք փորձել իրազդեցությունն օգտագործել երկու երկրների միջև լարվածությունը նվազեցնելու համար։ Եվ իհարկե մենք ողջունում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից արտահայտված բարի կամքը փորձել հասնել երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման։ Կարևոր է, որ տեղի ունենա Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանների բացում, ինչը հույս ունենք, նույնպես կօգնի նվազեցնել լարվածությունը։ Եվրախորհրդարանի պատգամավորը Ժոզեփ Բորելին հարց է ուղղել ապագա քայլերի մասին, որոնք կարող են վերջ դնել բախումներին եւ խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Ես կցանկանայի, որ մենք կարողանանք խաղաղության հասնել Կովկասյան տարածաշրջանում եւ շատ այլ հատվածներում, որտեղ խաղաղության կարիք կա։ Ցավոք մենք ունենք միայն այն միջոցները, որոնք ունենք, այն է քաղաքական ազդեցությունը եւ այն ազդեցությունը, որ կարող ենք ունենալ տարածաշրջանի երկրների վրա։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարը հիշեցրել է, որ Եվրամիությունը ունի տարածաշրջանի հարցերով հատուկ բանագնաց, որը մշտական կապի մեջ է երկու երկրների եւ Մինսկի խմբի եվրոպական անդամների հետ։ Իր պատասխաններում Ժոզեփ Բորելը նաև կարևոր շեշտադրումներ է արել, մասնավորապես մատնանշելով, որ հենց Ադրբեջանն է ներխուժել Հայաստանի տարածք, օկուպացրել Հայաստանի տարածքի մի մասը։ Մենք վիճելի տարածքում ռազմական գործողությունների շարունակություն չենք տեսնում, ավելի շուտ տեսնում ենք ներխուժումներ Հայաստանի տարածք։ Երկու երկրներն էլ միմյանց մեղադրում են հրադադարի ռեժիմը խախտելու մեջ, սակայն փաստն այն է, որ Ադրբեջանը ռմբակոծել եւ օկուպացրել է Հայաստանի տարածքի մի մասը։ Ժոզեփ Բորելն անդրադարձել է հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութին, կոչանելով հետաքննել տեղի ունեցածը։ Իսկ Ադրբեջանի վերջին ագրեսիան եւ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմաններ ներխուժումը Բորելն անընդունելի է անվանել։ Այնիշ տեղի է ունենում չափազանց ցավալի է, կամ մոտ 300 զոհ, նրանցից 207-ը հայ են, օգտագործվել է հրետանի անոթաչուներ, ռմբակոծվել են Հայաստանի սահմանի ներսում գտնվող տարածքներ, ոչնչացնելով քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Գիտենք, որ Հայաստանում կան ադրբեջանցիների կողմից օկուպացված տարածքներ, սա բացարձակապես անընդունելի է։ Զորքերն օկուպացնում են տարածքներ Հայաստանի ներսում, ինչը անհարգալից վերաբերմունք է միջազգայնորեն ճանաչված սահմանների նկատմամբ։ Ուժերն այնքան մոտ են, որ նոր հակամարտության վտանգ կա։ Դա ըստեյության անխուսափելի է։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարը նաև հայտնել է, որ փորձ է արվում մինչև այս ամսվա վերջ կազմակերպել սահմանազատման հանձնաժողովների հանդիպումը Բրյուսելում։ Դիվանագետը շեշտել է, որ Եվրոպական միությունը գործադրում է հնարավոր բոլոր դիվանագիտական ջանքերը։ Մենք մոբիլիզացնում ենք մեր տրամադրության տակ եղած բոլոր ռեսուրսները, մենք առաջարկել ենք Եվրամիության միջնորդական առաքելություն ստեղծել և տեղակայել սահմանին։ Հայաստանը համաձայնել է, Ադրբեջանը ոչ, էլ ինչ եք ուզում, որ մենք անենք։ Մենք չենք պատրաստվում Եվրամիության զորքեր ուղարկել առանց երկու կողմերի համաձայնության։ Միևնույն ժամանակ Ժոզեփ Բորելը պաշտպանել է Ադրբեջանի հետ էներգետիկ ոլորտում համագործակցության համաձայնագիրը, պատճառաբանելով գազի շուկայում ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանը Եվրոպային մատակարարում է միլիարդավոր խորանարդ մետր գազ։ Շնորհիվ այս տարվա համաձայնագրի մենք կտեսնենք մատակարարումների ծավալից գալի ավելացում 50%-ի չափով։ Միևնույն ժամանակ քաղաքական զիջումներ չեն արվի, երբ հարցը վերաբերում է հակամարտությանը։ Ժոզեփ Բորելը հավաստիացրել է, որ նշված համաձայնագիրը չի գործում ի վնաս մարդու իրավունքների կամ այլ ժողովրդավարական խնդիրների, որ առաջացել են Ադրբեջանում։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Գլխավոր դատախազանն Ավարտ Հապետյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսիի գլխավորած պատվիրակությանը։ Ավարտ Հապետյանը բարձր է գնահատել Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ասիական արվող հայտարարությունները, վերահաստատելով Հայաստանի դիրքորոշումը այն մասին, որ Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինուժը պետք է անհապաղ դուրս բերվի, հայ ռազմագերիները պետք է վերադարձվեն և պետք է պահպանվի հրադադարը։ Այսօրվա դրությամբ ադրբեջանական վերջին ռազմական ագրեսիայի հետևանքով վիրավորում ստացած զինծառայողներից 61-ը ավարտել է բուժումը և դուրս գրվել հոսպիտալներից, 40-ը բուժումը ավարտել է և գտնվում է վերականգնողական արձակուրդում, հայտնում է պաշտպանության նախարարությունը։ Պաշտպանական գերատեսչությունը շնորհակալություն հայտնելով բժիշկներին կատարած հսկայածավալ արդյունավետ աշխատանքի համար տեղեկացնում է նաև, որ այս պահի դրությամբ հոսպիտալներում այլևս չկա վիրավոր, որի առողջական վիճակը գնահատվի ծայրահեղ ծանր։
Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք նոր տեղեկատվությամբ։ Եթերում հորիզոնն է։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է ատոմային էներգետիկայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Մարիանո Գրոսին։ Վահագն Խաչատուրյանը առանձնահատուկ ընդգծել է Հայաստանի Հանրապետության կառավարության և գործակալության միջև համագործակցության կարևորությունը, որը էական նշանակություն ունի Հայաստանի էներգետիկ և միջուկային անվտանգության ապահովման տեսանկյունից։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել Հայաստանում նոր ատոմային էներգաբլոկի կառուցման նախագծային աշխատանքներին երիտասարդ և պրոֆեսիոնալ մասնագետների պատրաստման անհրաժեշտությանը։ Գործակալության գլխավոր տնօրենը ընդգծել է, որ Հայաստանը մշտապես կարող է ակնկալել գործակալության աջակցությունը։ Հանդիպմանը պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել սերտ համագործակցությունը, մասնավորապես փորձագիտական խորհրդատվության և համապարփակ աջակցության տրամադրման շրջանակում։ Ձեր այցելությունը շատ կարևոր է մեզ համար։ Իրականում դուք մանրամասն տեղեկ եք, որ Հայաստանի Հանրապետությունը խորհրդային միության տարիներից սկսած ունի ատոմակայան, արդեն 1976 թվականից, և այդ ժամանակաշրջանի ընթացքում մենք փորձությունների միջով ենք անցել։ Ես նկատի ունեմ երկրաշարժից հետո, երբ որ ատոմակայանը ստիպված կանգնեցվեց, և 95 թվականի հոկտեմբերին փաստորեն վերաբացվեց դա։ Ես ականատես եմ եղել այդ բոլորին, մասնակցել եմ վերաբացման աշխատանքներին որպես կառավարական հանձնաժողովի անդամ, և ես շատ լավ հիշում եմ, թե մենք ինչպիսի աջակցություն ենք ստացել հենց ատոմային միջազգային էներգետիկա գործակալությունից։ Ես հույս ունեմ, որ այդ համագործակցությունը շարունակական է լինելու, և շնորհակալություն մեկ անգամ եւս ձեր այցելության համար։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, նախ ինչ է հայտնի այցի մասին։ Որքան հասկանում եմ, 3 կարևոր թեմա է քննարկվել այս այցի ընթացքում, և դրանցից ամենակարևորը ատոմակայանի շահագործման ժամկետի երկարացումն էր։ Կապիտալ վերանորոգումը և վերազինումը փաստորեն արդեն ավարտված է, և արդեն ոչինչ չի խանգարում, որ ատոմակայանը հնարավոր լինի շահագործել առայժմ մինչև 26 թվականը, իսկ այնուհետ որոշակի ստուգումներից հետո նաև մինչև 36 թվականը, և ՄԱԳԱՏԵ-ի գլխավոր տնօրենը պետք է անձամբ համոզվեր, որ դրան իսկապես ոչ մի խոչընդոտ չկա։ Երկրորդ թեման Հայաստանում նոր ատոմակայան կամ նոր էներգաբլոկ կառուցելու հնարավորությունն է, հեռանկարն է, և երրորդ թեման ատոմային էներգետիկայի անվտանգության հարցերն են ստեղծված նոր աշխարհակահաղական պայմաններում։ Լարվածությունը տարածաշրջանում շարունակվում է, իսկ Ադրբեջանից ժամանակ առ ժամանակ հնչում են ատոմակայանին հարվածներ հասցնելու սպառնալիքները, և այստեղ ևս միջազգային հանրության և առաջին հերթին ՄԱԳԱՏԵ-ի միջամտության անհրաժեշտությունն է նկատվում։ Եվ տպավորություն կա, որ բոլոր այս 3 թեմաների վերաբերյալ դրական զարգացումներ կան, և գլխավոր տնօրենը ՄԱԳԱՏԵ-ի սկզբունքորեն արտոնել է այն ամենը, ինչ իրենից էր կախված։ Հրապարակային ելույթներ Երևանում պարոն Գրոսը չի ունեցել, լրագրողների հետ շփումից խուսափել է, սակայն Թվիտերյան իր էջում արել է չափազանց կարևոր գրառում, որը հնարավորություն է տալիս վստահ լինել, որ իսկապես մեզ համար նպաստավոր է ամեն ինչ եղել։ Նա գրել է, որ ՄԱԳԱՏԵ-ն այսուհետ ևս կաջակցի Հայաստանին ատոմային էներգետիկան զարգացնելու համար, և որ նա ուրախ էր տեսնել, որ հայկական ատոմակայանի անվտանգության հարցերում բարելավում է նկատվում, և հիացած է ատոմակայանի աշխատակիցների հետևողականությամբ։ Իսկապես այն գնահատականն էր, որը մեզ ցանկալի էր լսել, և որը մեզ վստահություն է տալիս շարունակելու նույն մեր քայլերը։ Արդյոք արդեն կայացված է որոշումը նոր էներգաբլոկի կառուցման մասին։ Այս այցի ընթացքում կարևոր էր արձանագրել, որ ՄԱԳԱՏԵ-ն չի տեսնում խոչընդոտ, որը կարող էր դրան խանգարել։ Հակառակ դեպքում ՄԱԳԱՏԵ-ի գլխավոր տնօրենի գրառումը այդպիսի լավատեսությամբ չէր լինի։ Պարզ է, որ ատոմակայան կառուցող երկիրը, այսինքն
այն երկիրը, որը այլ երկրում ատոմակայան է կառուցում, ոչ միայն էներգետիկ խնդիր է լուծում, այլ նաև քաղաքական ներկայության խնդիր է լուծում, հա, քանի որ այդ երկրի էներգետիկ անվտանգության խնդիրն է ապահովում, դա հաշվի առնելով այժմ լուծվում է աշխարհաքաղաքական գլոբալ հարց, ինչը գիտակցում են և Մոսկվայում, և Վաշինգտոնում, և Փարիզում, սակայն տպավորություն կա, որ արևմտյան գերտերությունները այս հարցում ամեն դեպքում պատրաստ են զիջել, այսինքն նախաձեռնությունը Ռուսաստանին։ Համենայն դեպս, որքան հասկանում եմ, սեղանի դրված միայն մեկ իրատեսական առաջարկ կա, որի քննարկումը կարծես մտնում է արդեն վճռորոշ փուլ։ Այս տարվա հուլիսի 12-ին Երևանում էր Ռոսատոմ ընկերության գլխավոր տնօրեն Ալեքսեյ Լիխաչովը, որի հետ կարևոր փաստաթուղթ ստորագրվեց, որը ուրվագծում է հնարավոր համագործակցության այսպես ուղղությունները։ Պարզ է դառնում, որ Հայաստանը հենց Ռուսաստանի մասնակցությամբ է պատրաստվում ատոմակայան կառուցել, և այն պետք է լինի հավանաբար 1000 մեգավատ հզորությամբ, և այդ էներգապլոկը պետք է կառուցվի ներկայումս գործող ատոմակայանի տարածքում։ Ըստ էության արդեն ճանապարհային քարտեզը մշակված է, մինչև այս տարվա վերջ պետք է ձևավորվի, ստեղծվի տեխնիկա տնտեսական հիմնավորումը, որին հետո արդեն կոնկրետ քայլեր կհետևե։ Բայց գլխավոր չլուծված խնդիրը իհարկե ֆինանսավորումն է։ Դե էժան նախագիծ չէ, առնվազն 6 միլիարդ դոլար կպահանջի, իսկ այդպիսի գումար ստեղծված պայմաններում Ռուսաստանում դժվար կլինի հայթայթել։ Եվ պարզ է, որ եթե կառուցողը Ռուսաստանն է լինելու, համաշխարհային բանկի, միջազգային արժութային հիմնադրամի պես ինստիտուտները հազիվ թե կարողանան հազիվ թե ցանկանան դոնոր լինել, ուստի բաց մնացած չլուծված հարցը իսկապես այժմ միայն ֆինանսավորումն է։ Անդրադառնալով Ադրբեջանի և Թուրքիային, արդյոք այդ երկու պետությունները ունեն ռեսուրսներ կարողանալու հակազդել այդ էներգաբլոկի կառուցմանը։ Համենայն դեպս և Անկարայում և Բաքվում ամեն ինչ անում են այս նախագիծը տապալելու համար, օգտագործում են ցանկացած բարձր ամբիոն ապացուցելու համար, որ Հայաստանի խաղաղ ատոմը սպառնում է ողջ տարածաշրջանին, անգամ անձամբ Իլհամ Ալիևն էլ, օրինակ Սեուլի էներգետիկ սամիտի ամբիոնը օգտագործել այդպիսի անհեթեթ, ուրեմն, գաղափարները հնչեցնելու համար, բայց իրականում Ադրբեջանը և Թուրքիան գործնական լծակներ չունեն այդ խնդրի վրա ազդելու։ Կա այդպիսի ESPO-ի կոնվենցիա, որը ընդամենը պարտադրում է ատոմակայան կառուցող երկրներին հարևաններին տեղեկացնել հնարավոր էկոլոգիական ռիսկերի մասին, սակայն հարևան երկրները չեն կարող խոչընդոտել։ Օրինակ Բելարուսը նույնպես, երբ ատոմակայան էր կառուցում, հարևան Բալտյան երկրները սկզբունքորեն դեմ էին և ամեն ինչ անում էին նախագիծը տապալելու համար, սակայն որևէ բան կարողացան անել։ Այս անգամ ևս կարծում եմ Ադրբեջանը չի կարողանա որևէ համոզիչ փաստարկ բերել, իսկ պարոն Գրոսի այցը և նրա արտահայտած լավատեսական գնահատականները էլ ավելի այսպես կնվազեցնեն ադրբեջանցի քարոզիչների ռեսուրսները։ Շնորհակալություն Արտեմ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղեր ցեղել ուսուցչի մասնագիտական տոնի ուսուցչի օրվա արդիվ։ Այս տարի ձեր մասնագիտական օրը դիմավորում է ուսուցչի աշխատանքի նկատմամբ պետական նոր վերաբերմունքի արձանագրված իրողությամբ։ Ուսուցիչների կամավոր ատեստավորման նոր համակարգը, տարակարգի համակարգի բարեփոխումները մի բանի մասին են վկայում միայն, որ կառավարությունը ոչ միայն շնորհավորական ուղերձներով, այլև կոնկրետ գործով է ճանաչում ուսուցչի աշխատանքի անկյունաքարային բնույթը։ Եթե պետությունը ցանկանում է կայանալ, պետք է նախ դպրոցը կայացնի և ուժեղացնի դպրոցի հենասյունը հանդիսացող ուսուցչին, և մենք դա ենք անում։ Ինչպես կառավարության վերջին նիստերից մեկում ասացի, ուսուցչի աշխատանքը պետք է դառնա ամենաբարձր վճարվողներից, առնվազն պետական համակարգում, և ուսուցիչ պիտի նշանակի ոչ միայն բարձր աշխատավարձ ստացող, այլև բարձր որակավորում ունեցող։ Նոր համակարգը տալիս է նման հնարավորություն, բայց սա միայն սկիզբն է։ Ուսուցչի աշխատավարձի բարձրացման այս համակարգը, որտեղ ըստ էության որոշումները կայացնում է ինքը ուսուցիչը, պետք է շարունակաբար ու պարբերաբար գործի հնգամյա շրջափուլերով, և աշխատավարձը պիտի հասնի նախարարական մակարդակի աշխատավարձի։ Եվ սա ձեզ համար չեն կանոն։
Սա անում ենք պետության համար, ապագայի համար, որովհետև մեծ հաշվով դուք եւ ձեր աշխատանքն է որոշում, քանի գիտնական դուրս կգա դպրոցից, քանի բժիշկ, քանի հետախույզ, քանի զինվորական, քանի շինարար, քանի արվեստագետ եւ ինչպիսի հոգեվոր ու արժեքային կապով կապված կլինեն նրանք իրենց մասնագիտության եւ իրենց պետության, Հայաստանի Հանրապետության հետ։ Մենք պիտի առանձնահատուկ հոգ տանենք գյուղական բնակավայրերի մեր ուսուցիչների համար, որպեսզի նրանք հեռու չզգան իրենց։ Հանրակրթության ոլորտում ըստ էության մենք ավարտել ենք նախագծման աշխատանքները, կամավոր ատեստավորման տարակարգերի նոր համակարգի, նախադպրոցական կրթության և հանրակրթության պետական չափորոշիչների, դպրոցի կառուցման, վերակառուցման, հիմնանորոգման, համայնքային կրթահամալիրների ստեղծման մեր ծրագրերը թողարկված են։ Դպրոցի վերելքի գործընթացը մեկնարկած։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհավորական ուղերձներ են հղել նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։